Անշ Արմազանով, մեր ես քաղաքական իրավիճակում իրադարձություններից հետո մենք պետական այրերի կարիքը եւ նրանց գնահատականը շատ ավելի է խորանում, երբ այսպես դառնութատակ նստել ենք։ Նրա վարչապետի ամենակարևոր առանձնահատկությունները որպես պետական գործիչ, որպես ազգապահպանման եւ պետության պահպանման Շնորհակալ եմ հարցի համար, նախ եւ առաջ թույլ տվեք շնորհավորել Մարքայան ընտանիքին, մեզ բոլորիս, անկախության ջատագով քաղաքացիներին, ազգային արժեքներ կրող հայությանը, ազգային ու պետական արժեքների մարդիկ ու ջատագով, պետական մեծ շինարար, Մարտով իր ամբողջ կյանքը նվիրաբերել է անկախության նվաճմանը, վերանվաճմանը, այնուհետև Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետությունների կերտմանը եւ հզորացմանը Անդրանիկ Մարքանյանի ծննդյան արդիվ։ Այսօր ծնունդ է եւ մենք պետք է շնորհավորենք մեկս մյուսին։ Ինչ վերաբերում է պետական եւ ազգային գործիչների կարիքի հետ կապված, առհասարակ հայությունը միշտ է ունեցել պետական եւ ազգային գործիչների կարիք, որովհետեւ պետական ու ազգային գործիչները երբեք շատ չեն լինում, բայց մասնավորապես այս դժնդակ, ինչպես իմ լավ ընկերեք ասել, ժամանակաշրջանում, այս բարդ ժամանակաշրջանում Անդրանիկ Մարքարյան նվիրյալի, Անդրանիկ Մարքարյան հայի, Անդրանիկ Մարքարյան պետական գործչի կարիքը շատ ավելի մեծ է։ Ինչ ենք մենք ստացել նրանից, ես որպես նրա կրտսեր ընկեր, որպես մարդով իր քաղաքական առաջին քայլերը կատարել Անդրանիկ Մարքարյանի ղեկավարությամբ, մի բան եմ ժառանգել, ազնվիրաբար լինել ազգային ու պետական գաղափարների կրող, երբեք չհրաժարվել Արցախի անկախության գաղափարից, երբեք չհրաժարվել ուժեղ ու ազգային Հայաստան կերտելու գաղափարից, և երբեք չլինել թուրքերի կամ ադրբեջանցիների կամակատարը։ Այն ինչ այսօր անում է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, դա համոզված եմ Անդրանիկ Մարքարյանի և մտքով է և սրտով է, որովհետև Անդրանիկ Մարքարյանը պայքարի հերոս էր, նա դեռևս 60-ականներին իր դպրոցական երիտասարդական պատանեկության տարիքից պայքարել է անկախության գաղափարի համար, նա Շարժման տարիներին եղել է Հայդատի համանախագահը, նա 90-ականներին Աշոտ Նավասարդյանի հետ ստեղծել, հզորացրել եւ այնուհետեւ Վազգեն Սարգսյանի հետ ուժեղացրել է մեր ազգային առանցքը, եւ մենք այսօր պայքարում ենք այն իդեալների համար, այն գաղափարների համար, որի համար պայքարել են Անդրանիկ Մարքարյանը եւ նրա ընկերները։ Այսօր հաստատ մենք բաց ճակատով են գալիս այստեղ, եւ այսօրվա հանրապետական կուսակցությունը շատ ավելի բյուրեղացած է, եւ համոզված եմ Անդրանիկ Մարքարյանի արժանի ժառանգով։